Նախագահի համաձայնությամբ թե առանց դրա իշխանությունն արտահերթի է գնալու նոր ընտրակարգով, իսկ թե ինչու Արմեն Սարգսյանը չի ստորագրել խորհրդարանական մեծամասնության ընդունած ընտրական օրենսգրքի փոփոխությունը, համենայն դեպս նախագծի հեղինակի համար հասկանալի չէ։ Համազասպ Դանիելյանի կարծիքով նախագահի որոշումը անհիմն է։ Դեռ դեկտեմբերին անձնապես առիթ եմ ունեցել հանրապետության նախագահին, ասել, որպես ազգային ժողովի ընտրական փոփոխությունները համակարգող աշխատանքները համակարգող, որ իրենց բոլոր մտահոգությունները թե աշխատանքային կարգով, թե հրապարակավ պատրաստ ենք լսել և քննարկել։ Մինչև այս պահը ստացել ենք ուղիղ 0 նման մտահոգություն դիտարկում։ Նախագահի որոշումը չի ազդի ընտրության արդեն իսկ հայտարարված օրվա հունիսի 20-ի վրա։ Իշխանությունը կանխատեսել էր ռիսկը, որ Արմեն Սարգսյանը կարող է չստորագրել նախագիծը։ Նրա փոխարեն դա կանի Արարատ Միրզոյանը։ Իմ քայլը պատրաստվում է արդեն հաջորդ շաբաթ խորհրդարան բերել ընտրական օրենսգրքի փոփոխությունների համալիր փաթեթը։ Ես չեմ ուզում բացառեմ նաև, որ մենք ստիպված կլինենք 24 ժամյա ռեժիմով դա իրականացնել, որովհետև միայն այդ պարագայմը, որ մենք կհասնենք մինչև ապրիլ ամսվա վերջ ազգային ժողովում ընդունել կամ մայիսի սկզբի օրերին ընդունած լինել ընտրական օրենսգիրքը։ Նման զարգացումն ընդդիմադիր Գևորգ Գորգիսյանը որակում է ծայրահեղ իմարություն, պարզաբանում թե ինչու։ Հույս ունեմ այնքան խելամտություն կունենան, որ չբերն այդ փաթեթը, որովհետև ըստ բոլոր հաշվարկների Փաշինյանը պիտի ամսի 25-26-ին հրաժարական տա, այսինքն դա կնշանակի ընտրական օրենսգրքի փոփոխություն, երբ արդեն վարչապետը հրաժարական է տվել, ինչը աբսուրդ է։ Ես հուսով եմ այդ ծայրահեղ հիմարությունը չեն անի իրենք, և արդեն իսկ այն փոփոխությունը, որ կա, գոնե դրան ադապացվել են քաղաքական ուժը, և դրանով կգնանք ընտրություններ։ Նախագծի հեղինակի խոսքով տեղի ունեցողը ոչ թե միայն ցանկություն է, այլև պարտավորություն իրենց ընտրողների առաջ։ Խոստում են տվել փոխել ընտրական օրենսգիրքը։ Գորգիսյանի արձագանքը կոշտ էր։ Ընդհանրապես մենք հետ գնանք իրենց տված բոլոր խոստումներն են, ոչ մի խոստում չեմ պահել։ Ան խոստում պիտի պայն խոստ, ոչ ուղակի ուզում են ինչ-որ կերած գրանտները արդարացնել։ Իսկ հա բարգավաճ Հայաստան կուսակցությունը նախընտրում է չկենտրոնանալ ընտրական օրենսգրքի վրա։ Արտյոմ Ծառուկյանի խոսքով շատ ավելի մտահոգիչ խնդիրներ կան, չի կարծում, որ ընտրության օրը կհետաձգվի։ Նախագահը չստորագրեց, կարա ազգային ժողովի նախագահը օրինակ ստորագրի, բայց սկզբունքորեն մեր համար տարբերություն չկա, թե որ համակարգով ընտրությունները տեղի կունենան, մենք պատրաստ ենք որպես խորհրդարանական ընդդիմություն եւ առաջի եւ երկրորդ տարբերակով գնալ ընտրությունների, իրենց վերած նախագիծն է, իրենց ընդունած նախագիծն է, եւ նախագանն էլ պետքա փաստացի հարցերը կարգավորի արդեն իմ քայլը խմբակցության հետ, ովքեր որ այդ նախաձեռնության հեղինակներն են։ ԲՀԿ-ական պատգամավորը չցանկացավ գնահատել նախագահի գործելաոճը, դա թողնելով ժողովրդին, իսկ արդեն ընտրական օրենսգրքի փոփոխությունների վերաբերյալ Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումը հայտնի կդառնա առաջիկա 2 օրվա ընթացքում։ Վաչիկ Գրիգորյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։